Գլոբալ ռազմական, տնտեսական ու դիվանագիտական մարտահրավերները դեռ չհաղթահարած Միացյալ Նահանգների նախագահը թեժացնում է Իրանի թեման, ավելացնելով այն իր to-do list-ում, ասել է, թե պարտադիր անելիքների ցուցակում։ Թրամփի խոսքով համաշխարհային քաղաքականության հաջորդ հրատապ թեման Իսլամական Հանրապետության միջուկային ծրագիրն է։ Հետաքրքիրն առջևում է եւ այս հարցի լուծումը հասել է գագաթնակետին, ասել է Թրամփը։ Հուսամ կկարողանանք խաղաղ գործարք կնքել Իրանի հետ։ Ես չեմ խոսում ուժից կամ թուլությունից։ Ես պարզապես ասում եմ, ավելի կնախընտրեի խաղաղություն, քան որևէ այլ բան, սակայն այլ բանը կլուծեր հարցը։ Այլ բան ասելով Թրամփը նկատի ունի ռազմական հանգուցալուծում, չպետք է թույլ տալ, որ Իրանը միջուկային զենք ստանա, ասել է նա, կանխատեսելով, որ շատ շուտով ինչ-որ բան պետք է տեղի ունենա։ Ռազմական սցենարի փոխարեն Թրամփը դիվանագիտական քայլ է արել, իր պնդմամբ նամակ է ուղարկել Իրանի հոգևոր առաջնորդին, հորդորելով բանակցել։ Նաև սպառնացել է, եթե զարգացումներն ընթանան ռազմական սցենարով, Իրանի համար սարսափելի կլինի։ Իրանը չի հանդուրժում սպառնալիքի լեզուն, չի բանակցում նրանց հետ, ովքեր փորձում են իրենց կամքը թելադրել։ Իսլամական Հանրապետության հոգևոր առաջնորդը հրաժարվել է միջուկային գործարքի շուրջ բանակցությունները վերսկսելու Միացյալ Նահանգների նախագահի առաջարկից։ Իրանը բանակցություններ չի վարի այն երկրների հետ, որոնք ընտրում են ահաբեկման մարտավարությունը սեփական շահերին հասնելու համար։ Երկխոսության նման պարտադրանքը ուղղված չէ խնդիրների լուծմանը եւ նրանց պահանջը Իսլամական Հանրապետությանը պարտադրելու փորձ է։ Ալի Խամենեին իր հայտարարության մեջ չի հիշատակել նահանգների անունը, սակայն նշել է, որ ագրեսիվ պետությունները համառություն են դրսևորում, որոնց նպատակն Իրանի պաշտպանունակությունը սահմանափակելն ու երկրի մեկուսացումն ավելի խորացնելն է։ Թեհրանը չի արդարացնի պարտադրանքը թելադրելու արտաքին ուժերի սպասելիքները։ Արտգործնախարարությունից հայտարարել են, չեն բանակցելու ճնշման ու ահաբեկման պայմաններում անկախ թեմայից։ Թեհրանը մերժում է Թրամփին, սակայն միջուկային ծրագրի շուրջ բանակցություններ է վարում Մոսկվայի եւ Պեկինի հետ իրավահավասարության եւ փոխադարձ հարգանքի պայմաններում։ Իրանի միջուկային ծրագիրը եղել է եւ միշտ լինելու է խաղաղ։ Իրանը երբեք չի ձգտել միջուկային զենք ստեղծել եւ կշարունակի համագործակցել ատոմային էներգիայի միջազգային գործակալության հետ։ Ցանկացած լարվածություն, անկարգություններ եւ հակամարտություն համարում ենք ի վնաս մեզ, տարածաշրջանի եւ աշխարհի։ Մեր երկրի անվտանգության ու շահերի դեմ ուղղված ցանկացած սպառնալիքի կդիմակայենք ամբողջ ուժով։ Wall Street Journal-ը գրում է, Փեզեշքյանն այնքան էլ համաձայն չէ Իրանի հոգևոր առաջնորդի հետ։ Իսլամական Հանրապետության նախագահը կարծում է, որ ավելի լավ է բանակցել նահանգների հետ, մինչդեռ Ալի Խամենեին մերժում է առաջարկը։ Իդեպ սա առաջին դեպքն է, երբ Իրանի նախագահը դեռևս պաշտոնավարման ժամանակ բացահայտ ընդունում է ազգային կարևորության հարցում Խամենեիի հետ քաղաքական տարաձայնությունները։ Վաշինգտոնի հետ լարվածության ֆոնին Իրանը Ռուսաստանի եւ Չինաստանի ռազմածովային նավատորմերի հետ ծովային անվտանգության գոտի 7-րդ համատեղ զորավարժությունն է անցկացնում։ Զորախաղերը տարբեր նպատակներով են, բայց այս եռակողմ ռազմավարական դաշինքը կարող է կարևոր ուղեր ձևավորել տարածաշրջանի եւ աշխարհի համար։ Մարիկ Օստանյան, Էպիկենտրոն։